Patuhas, Sant Stahak, Sant Chintanli keşçeydisi. Մենք Եզես ինձ ասում են թվեր ասում են ժողովուրդը չի հասկանում։ Այն որ կանացեք 70%-ը բարձակում կրծումն եք։ Դիմա ես թվերն ասեմ, մի քանի տիվ համբերեք, հանգիստ, բանը դուզեք ինչ ես ասում։ 2002 թվին ես համատում եմ, ինձ համար նախկին բան չկա, ինձ համար Տիգրան Մեսնելը նախկին, Տրտակ Մեսնելը նախկին, Գրիգոր Լուսավորիչը նախկին, Անդրանիկն էլ նախկին, Միջդերնելը նախկին, հասկանում եք Գևորգ Մարտունն էլ նախկին։ Ինչ է նշանակում նախկին, չգիտեմ։ Ինձ համար միակ նախկինը, որ ատում եմ ինքնը եւ այս 4-րդ պրեզիդենտը, որ թողեց փախավ։ Որ միեր նստելու է։ Եվ նույնձևի պատասխանության կանչում 5-րդը։ Նույնձևի։ Այդ մասին դուք դեռ կլսեք առաջկա ամիսներին նրա քաջակերպությունների մասին եւս։ Հիմա նայեք։ 2002 թվին թոշակ մեղնա 5500 դրամ։ Այսօր 46,000-ը, 46,700 դրամ է միջին թոշակը։ 2007 թվին թոշակը դարել է 12,500 դրամ։ Տես 5,5, 12,5։ Եղավ ավելի քան 2 անգամ աճ։ Գներ աճել են 24%։ Թոշակառուները չնչին, բայց 6,000 դրամով բարել ավել է։ Իդեպ այն ժամանակ չկարծեք, որ դա հեշտ փող չէր, որտեղ այն ժամանակ կարտոֆիլը 80 դրամ էր։ Հաջորդը, այս 12,500 դրամը 2012 թվին դարել է 29,000 թոշակը։ Դա նշանակում է բարձրացել է 2.5 անգամ։ Դա նշանակում է 150% հավելաճ կամ 250% աճ։ Գները բարձրացել են 12%-ով։ Այս 29,000 դրամը 2012-ից 2017 թիվը, մինչև ասենք Նիկոլ Իշխանյան գալը, դարել է 40,000։ Ավելացել է 48%-ով, գներն էլի աճել են 14%։ Այս 40,000-ը 2017-22 թվին 5 տարում դարել է 46,000։ Աճել է 14%-ով, գներն աճել են 24%-ով, պարենային ապրանքների գները 29%-ով։ 5 տարում թոշակառուները 20% վատ են ապրել։ Հիմա կտենաք մահերը ինչքան են ավելացել, ոչ պատերազմի պատճառով։ Աշխատավարձները 2002 թվին միջին աշխատավարձը 39,000 դրամ էր։ 2007 թվին 39,000-ը դառնում է 74,000 դրամ։ Համարը 2 անգամ աճում է, եւ գներն աճում են 24%։ 74,000 դրամը 2012 թվին դառնում է 113,000 դրամ։ 60% աճել է, 55% գներն աճել են այդ ընթացքում 31%-ով։ 113,000 դրամը 2017-ին դառնում է 177,000 դրամ։ Գներն աճում է 12%։ 177-ը 113-ից ավել է 44%-ով։ Այս 177,000 դրամը 2022-ին դառնել է 235,000, աճելով 33%-ով։ Գները աճել են 24%, սպառողական գները 28%, 4% ավելացել աշխատավարձը իրական։ Ժողովուրդ, ես ձեզ պարզապես ամբողջից ներողություն խնդրեմ, եթե ես թվերի մեջ մեր սխալ կա, և եթե իշխանությունից սկսած Նիկոլիս մեկը կասի, թե սխալ թիվ ասվեմ։ Ես իրա թվերն եմ, որոնց ես չեմ էլ հավատում։ Հավատալու բան չեն իրա թվերը, ես ասում եմ այդ թվերը, ես ուրիշ թվեր չունեմ։ Եվ վերջապես այդ աշխատավարձն էլ, որ աճել է 2017-ից 177,000-ից դարել 235,000 դրամ, դրա մեջ մտած է նաև իրանց տված պրեմիաները։ Այդ ընթացքում իրանք բաժանել են 200 միլիարդ դրամի կամ 500 միլիոն դոլարի պրեմիա։ Այդ պրեմիան հիվանդանոցի միջին ջերմաստիճան չի լինում, ես հաշված այդ 235,000-ի մեջ, որպես միջինացված մեծություն։ Ժողովուրդ, ես պարզ եմ խոսում, թե բարդ է։ Պարզ է, չէ՞։ Եթե բարդ է, ասեք փոխի տոնը, տախպիջ ջան։ Դուք պիտի հասկանաք, ես ձեզ որպես ամբողջ չեմ ընդունում, ձեզ ինքներ ամբողջ ընդունում, ձեր մի մասին ձեզ չէ, որ գնում էին հետևից։ Մենք արդյունքում տեսանք, այն որ ամեն ինչ քրվում է, ասում են ձեզ կլպել են, միլիարդները կերել են։ Հիմա նայեք, Վալուդյան են խոսում, Վալուդյան մի քանի թիվ ասեց, բայց ես ապշի ասեմ։ Ինչքան փող է ծախսվել 2017-22 թվին, այդ իրա առաջի հնգամյակն է, հիմա սկսել է երկրորդ հնգամյակը։ Ծախսվել է 13.4 տասնթական տրիլիոն դրամ կամ 28 միլիարդ դոլար։
Հիմա ասեմ է ճիշտ թվերին։ Բանկերի վարկերը 4.2 տրիլիոն էր մինչև իրականը, դառնա 8.5 տրիլիոն, կտա պատկելա։ 4.2 տրիլիոն ստեղա։ Երկիրը 5 տարում ստացել է 5 տրիլիոն տրանսֆեր դրսից։ Այդ եղավ 9 տրիլիոն։ Երկիրը պարտքա վեկայել ևս 1.6 տրիլիոն։ Այդ եղավ 11.6 տրիլիոն։ Երկրորդապես երկիրը հավելաճ է, ես չեմ վերցնի բյուջեն, հավելաճային բյուջեն ծախսը արել 3 տրիլիոնի չափով։ Բայց դու 28 միլիարդ դոլար փող ծախսես, դոշակառու եկամուտը 15% փակես։ Բայց դա նա՞ն է։ Պետոս մի նախկինները միլիարդը, ասենք ես ինչ անե, մի միլիարդ ունի, ինչ են 2 միլիարդ, տարը 28 միլիարդ, ի՞նչ ես արել։ Մի միլիարդը չի կարող դնել բանակի վրա։ Տականք։ Հիմա ի՞նչ եղա մարդկանց հետ։ Եթե ես մի տիպս կալեմ ասում, թող աստված աչքերս հանի։ Հենց հիմա։ Եթե մի տիպս կալեմ ասում, ի՞նչ ա եղել մարդկանց հետ։ Այս երկրում միշտ ծնվում է 40,000 մարդ երեխա։ Մահանում էր 25,000 մարդ։ Պլյուս 15,000 վատ թվեր էին, շատ դժգոհ էին։ Այս 5 տարում 2 տարի անց մեջ մահանում է 36,000 մարդ, այդ թվերի մեջ մտած չեն կովիդը եւ զովածները։ Ընդամենը 8,000 լրացուցիչ մահը։ 36,000 մահ, 32-ից 35,000 ծնունդ։ Չենք ծննդաբերում։ Ամուսնալության նորմալ, ինչքան որ ամուսնանում է, 14%-ից դառնում է 29%։ Ինքը մտել է ընտանիքներ մարդկանց բաժանում։ Կնոջ է ամուսնուց։ Այդ մյուսինով շիկը, որ գալիս է խառնում է երկիրը, այդ վերջով խառնվում է նաև ընտանիքը։ Ամեն մի ընտանիք վերածվում է դժոխքի։ Եթե 2017 թվականին մենք ունեցել ենք 18,000 իրավական հանցագործություն, այսա կանաց են, հա, զինվորներ, 18,000, անցյալ տարի ունեցանք 37,000։ Ինչի է կոտրվում, եթե 2017 թվականին կյանքի միջին տևողությունը Հայաստանում եղել է 76 տարի, իրավորով 5 տարում դարել է 72 տարի։ Որան չեք մերնում, վերացրեք է պատումներ չացրեք արյա, վերացրեք է դիշխանությունը ձեր ուրժով, կապով։ Ինչի եք սենց ես, ինչ ես, ինչ ինքնասպանությանը, որ ազգը գնում է ինքնասպանության, ժողովուրդ, այդ Արցախը ճանաչելուց հետո այնտեղ վիճակը կայունանա։ Ժողովուրդ, ես Թուրքիի հետ պատերազմ եմ, հաղթած պատերազմը վարչապետն եմ եղել, տարիներ եղել։ Այնտեղ սարսափելի ոչինչ չկա։ Ընդհակառակ, եթե կռվում ես զոհերի, դու 10 անգամ պակասալու, քանդե երբ որ չես կռվում։ Ուզում եք մեր եղեք ճզովեն, Արցախը պիտի ճանաչենք, թշնամուն էլ որտեղ եկել է Վարդենի, ստեղ եւ այլն, հակայրված տանք։ Ժողովուրդ ենք գցել։ Եվ մի խառնեք անդադ։ Նախ աշուշտ ռուսները մեր բարեկամներն են, փորձում են օգնել, բայց մեր հույսները ռուսները չեն է։ Մեր հույսները նախ մենք պիտի լինենք, եթե մենք մեզ չենք օգնում, ո՞ւմ է գա քեզ օգնել, դες ո՞նց կարող լինի։ Եվ ինչ վերաբերում է մեր եվրոպացիներին, առավել եւս քան ռուսներին, նա հայկական դիտորդություն արին գնացին, հետո 1915 թվականին էլ դիտորդներ կար, Մորգենթաու դեսպան կար, Լեպսուսի նման մարդ կար, ի՞նչ է փրկվել։ Ինչն է փրկվել այն տարիներին, խնդիրները գլուխն է հավաքել։ Դու պրոբլեմ չունեք, դու թշնամի չունեք, բացի մի օգուց, այն էլ Երևանում է։ Այս համանեցյան էլ թշնամի չի, թշնամի չի, գնում է, պրծնում է, իրա հարցը պատվում է։ Այստեղ դուք անելիք ունեք, մեզ հետ միասին, դուք պարտավոր եք դա անել, կամ էլ որոշել եք ինքնասպան լինել բոլորը։ Պարտավոր եք դանել, վայրյան չկա, ինքը պայմանավորվածություններ ունի։ Ինքն արդեն չի կարող ասել պայմանավորվածությունը, որովհետև իրավանքատ ասում են, հենց մի հատ սխալքես բայցի սխ կասենք։ Ինքը ավելի շատ համաձայնն է, որ երկիրը չլնի, ինքը մնա։ Դուք ուրիշ բան չկասկացեք, ինքը այդ վիճակում է։ Որտեղ ինքը հիմար է, ինքը իրան այդ վիճակում է դրել, եթե չասեմ ավելին, դավաճանա։ Շնորհակալություն, ես ձեզանից շնորհակալություն եմ ասում, որ եկել եք, դուք կտեսնեք, որ շարժումը ոնց է թափավորվել։ Շնորհակալություն։